Zina are open shoot. Zina shoot are are Zina. What a sort of Zina makeup. Բարև հայեր ջան, շարունակում ենք խաղալ Atomic Heart, անցած սերիայում մենք լիքը հետաքրքիր բաներ բացահայտեցինք, օրինակ որ Պետրովի գլուխը կտրել են, ու հիմա պետք է այս Վավիլով կոմպլեքսից մի ձև դուրս գանք, որի համար նաև անցած սերիայի վերջում դուք հիշում եք, որ տեսանք են բժշկին, որ օրը նայ մատրիցա է, չէի ջոգի, նա իբր թե դուսն է, նայ Վավիլը իբր դուսն ենք խոտեր մոտերա, բայց նայ մատրիցա է, ջոգում ես, իսկ զիված ես թվի, որ իբր աշուշենյալնի, իբր այնտեղ դուրսն է, բան Նաև ես ձեր կարդացել եմ ձեր կոմենտները, ու դուք լիքը հետաքրքիր բաներ եք ինձ հուշել, օրինակ ես պոլիմերն է ատական, որ անում ենք, պաստորեն ես ոչինչա մինչև չխփենք մեր պոլիմերային ատակա չանենք ու հոսանք չտանք, այն անայի մոտիկանում եմ կյանքերը գնում է, ապրեք շատ, որ օգնում եք, մեկ էլ երբ որ մտնում ենք Էլեանորայի մեջ, իսկ Էլեանորան սիրում է, որ իրա մեջ ենք մտնում, հենա, մտնում ենք ստեղ, դուք ինձ հուշել եք, որ ես անպայման վերցնեմ ծելեկինեզը, մասսվի ծելեկինեզ, ապրեք շատ, ստեղ հենց հիմա կարան վերցնեմ, եկեք վիդյոն նայենք, պաստորեն սրանք են նաև վիդյոներով է, ես գիտեի սովորական անիմացիա, բայց մուլտիկա, նայեք ստեղ ցուցադրելի ծելեկինեզը ոնց պետք է օգտագործենք պիոներ ա նայ Կարմենք հանենք օդ ծելեկինեզով ու օդում սատկացնենք Տեսնում եք ես խաղի ինչքան մտածված են սարքը, որ դաժը ամեն մի պերկը ունի իրա փոքրիկ մուլտֆիլմը ու ես հիշում եմ, որ խաղերից մեկի մեջ էլ սենց մի բան կար, բայց չեմ հիշում կոնկրետ որ մեկի մեջ էր, եթե դժվար չի, ինձ մի հատ անպայման կգրեք էլ է, ինձ շատ հետաքրքիր է, թե որ խաղի մեջ էր, որ էլի սենց մուլտիկի պես ցույց էր տալիս ախ պերկեր, մերկերը, թե որը ինչ է անում Massive telekinesis, հեսա նայեք Պատնիմայց է ոզդուխ սեղ պրացիվնիկը վակրուկ Իսպոլզույց է ագնեստրելնը էլի էներգեցի չսկե առուժը դլայիխ իվեքցիվնըվը ունիշտաժենյա Հանում ենք ոտ ու պիստալետով սատկասնում ենք Ես ստեղել նու պագածինա մեր Մի խոսքով անցած սերիայի վերջում հիշում եք Մենք ունեինք այդ բանը բժշկին կթանք, ով նույնպես դավաճանել էր ու ինքը ասեց, որ պետքա շուտ գնաք կտնեք պոլիմերային հենա նայցից է ժոլտի բիդոն սպա 400 դեղին տուպ պետքա գտնենք ինչ-որ ժոլտի բիդոն որ կարողանանք են մեծ հրեշին կանգնասնենք, որ սաղս վարի չգնանք մի խոսքով հիմա այս սերիայում պիտի փորձենք այդ ժոլտի բիդոնը կտնենք, տանենք այդ բժշկին ստեղ ինչնա այս ռելսերով ինչ-որ բաներ է, երևի պետքա հատուկ ձևի սենց մեր դասավորենք ու այդ ժոլտի բիդոնը կտնենք, տեսնենք ուր է Эйна, патарапись асума. Хисо, эс... Она была вообще нужна. Это неожиданный результат дерзкого эксперимента. Езана. Тут экспериментаторы, блядь. Ват... Ват эксперимента эгэ. Усах вария гнаце. Има петка... Эт... Ананцанэк, вор эти ханга чу зартни. Вор зартнец мэр амар лавчи линелу, эли? Эс сынанк инчара. Издеваться, стварстэлэ. Մերել է Սե քաշենք սատկացրինք հավ, սյո չորացրինք եսի Ուրեմն հիմա ինչ պիտի անենք, մատ ուշադրություն Հեսա, պիտի գանք երև ստեղ, հա Հլեքեք ծելեքին եզը փորձարկենք Եէ, հլը պիստալետով Ոտը կդրեցի օրը Դզեց արես ծելեքին եզը Կարանք հանենք ոտ ոչ մի բան չկանան անան մեր հետ Հես ես չլնի ես ես ժոլտի բիդոնը Հելոտ Դսեց արա Գլուխը կտրիք Դա նե տուտ ռյադամ նի խրինա Նադա ծելիքոմ ցիստերնու վիստի Արաս Գիգանցքի տվարի կատրաս խվատ Իս ձիված ես ձվես ծելի ցիստերնը պետք է տանենք պաստորեն արա Ու ոնց հասկանում եմ այս բաներով, այս սրանցով պետք է մի բան փորձենք անենք
Ենա, սենց ուղի գնում ա, հաղաք նման դե, իմա պիտի անենց անենք, որ Ենյուս բանելը թեքենք, կանանք, հեսա, նայի, ծելեկինը, զիսպոլզույցը ծելեկինը, շտոբ իտ վիգծ պլատվորմի, շատ լավա, պաստորնես պլատվորմեն կարամ ծելեկինեզով, Եսյան ենյան տանը, մարա, լե, բարձանում ենք ստեղ, ստեղից, հա, պտի որ լինի սենց, գիտես, լե, ստեղից է թրնենք էլ մեկի վրա, այստեղ, հետո ստեղից էլ հեսա, այս մի պուլտի վրա եկանք, սրանով արդեն դիրքը կարանք փոխենք շրջանցելու համար, սխմենք F, որ գնայենք օմ, հիմա ստեղ պետքա թեքենք, մյուս պուլտով, որի պուլտը ստեղ ա գտնվում, այս վերևը Հեյն, այսիա, սպասանք թոյսի թեքվի, ես պլատվորմը թեքենք եսա, ուղարկենք են մյուս կողմ արդեն Ահա, թեքում ենք պլատվորմը, ու էվ ենք անում, գնաց Շատ լավա Սախրանին է Պետք հարագաստենք ասում է, շատ ա վատանում վիճակը Հաջորդը որը պետի բարձասնենք եսի Սրանից կարանք չէ թրնենք երևի ընդեղ Հա կարանք դավայց է Մես ենք թեքում Ու էվ ենք անոն որ գնա ուղիղ դավայ Եկեք չերեզ այս պատ կթրնենք եսը Այս ընց գանք բարձանանք այստեղ Ու իշտենք այս մի պլատվորմի վրա Այս եվ սյո Ենա, ստացվում արդեն ոնց որ ուղարկում ենք են կողմ արդեն Մել եսի կանգնեց, նայի Դավայ, մի հատել Շատ լավա Մա ես մեկը պետք ա փորձենք Թեքենք Կրեցի չսկը եար, այդ սիտուացիան իս ձիված ես թվը Մա ես ենք թեքում Ուղիղ ուղարկում ենք այնդեղ Խիչի եթում Իի Խիչի գինում արա Կարող այսի չի են մյուսնը, այսի պրոստը թեքելուննը Հելու ուղի գինանք տենանք ստե ինչ ա կատարվում Երևի ստեղ մի տեղից մեկնը Ստեղի պլատվորմանը ենց մեկնը, հելը սենց բարձանանք վերև Այմա կգա Հենա եկավ արա Եկավ Դավայ, թեքում ենք ես կոմ Թեքում ենք ես կոմ ու էվ ենք անում Դավայ Վերջապես սարա Եկավ ժորտի բիդոնը Ասումա ծխենք միատ Կթանք ենա կանտեյները Գնաց ուղիղ վեր են նայի Իս ձիվոց ես թվը Ոնց նատը բիլն զարվեց, կայնի հենց հիմա տրակցնենք ուրեմ են Սիգարետով դավայ Դավայ Չոն որով տրակցնենք եզի տղուն Չղայնացավ լաշկերը անասունի Որա եսում զարտնացինք արա О, пара фрисанга дум! Блять, сука! Нога! Вот лярва варя! Нормально, повезло! Сахал эксперименты Артюмка! Стреляй, не болтай! Их слишком много, давай быстрее! Пытаюсь, блять! Если доберутся до нас, то конец! Все лучше, чтоб не добрались! Они все ближе! Издеваться с твоей, ара! Эль, давай, Юра! Я пытаюсь! Давай, Сергей! Нет, нет, помогите! О, пара врена, арцак, вы ара, не зитахай! Ուրս սարևել ես թե ինչ ա կատարվում Ահը ընգավ ուղիղ վրեն ես եսը կմերնի Կոլբը բլետ Շատ լավա Որա ես էլ կոլբ են արա Մուտացիայի ենթարկվեց Ես են վերջի կոլբան աշկից որ պետք ա գտնեինք Ու պորա Հատըտ քաշի Ես ինչ շուտ մուտացիայի ենթարգվեց, արա լեզում պոկեցորով վրից ուրս սորեղ Ախրենից, վերստելի կուստիլ
всего цества. У меня эксперименты и уникальный опыт. Вы можете спрашивать навыки и перераспределить. Возвращенный нейрополимер для использования другими умениями. Если вам надоедает старый или захочется поменять цель игры, штрафы и наказания не последуют, экспериментируйте. Шот для вора. В своих лабораториях нечем. Пучка даже. Сохранение. Гаранка синкен тазут банана, гели. Эс иншкачка сах норец хэт. Ոնց են ասում, պերերասպրեցելից էլի, ոպշմ, հետ անենք խոսկինայի վազվրատ, էրով վազվրատ կարանք անենք, է ստրուժը բան, սպերսանաժից եսի, պերսանաժի բաները, նայի կարանք վազվրատ անենք, նեյրոպոլիմերը հետ ագալի առան շտրավների, կարանք ուրիշի ումինյան էլ բաց ենք արդեն բան, էներգիա պերսանաժ է, սրանք հլը չի բաց է, տրեբույցը նեյրոպոլիմեր, սյո, եսի չի էր կարա, Ան, դսի ծրը, յէ, այս ընց ոտի մեջ կպայեմ, ես եկը պախնեմ գետըմ, հագվա վրի, սարը, հոպարը, սատ կստեմ արը սաղի տեսը, Pop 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 Rio Sanchez kam tam sran Merry Ho Sanctu Ora Junora sot ka tsin gezi tagekin Mer ara Yes mer ara vreskyank cher mnats izdivats estve Կայնի նորըցել է, որս երկը երկը վարը, մի կիշտ դժվանում է ճիշտը, որ ասեմ, բայց հետաքրքիր է ամեն դեպքում, մի կիշտ նադայի դայուշի էր էլի ես ամեն ինչս նույն տեղը այդքան լրվելու պահը։ Զումարա երկը։ Հոսանքի տվինք սաղին, նավայ։ Եկեք դե, եկեք հոսանք հազ հարվեք նար։ Դուզեց, կուրուպնի կուլտիշ, մեր եզվով։ Ձելեքին ես, ձելեքին ես։ Նայ, նայ, ոնց ենք սատ կսնում, ծելեքին ես, այո, ոսանքի տվինք ուրոդին, յէ, մերիլ է, պոլիմերն է ատակը, ոսանք, մետ բուժվի, դավ է սերը ժան, Մերել է եզի տաղա, որես չիշ բոյա այդում, ծելեքին ես, հելեք վերև, հոսանք, դզում արա, մորդում ենք արա, բադրեն չը մնաց արա, բայց, հոսանք, Միատել ենք բուժվում, ես շիշ բոյեր է այդ հմարա, ես էիր ուզում, արա դե մերի, եզո, միատել ենք բուժվում, լավ ենք սատ կսնում, սաղին, ես թազա նավիքներով։ Ուր պետք է գնենք վապշի բենք, պրոստը պետք է, արա, զավ, արա, պետք է գնենք կոլբան դնենք, արդեն, հենա վերևն են ծուստալի,
Սրանցից ադբի տեղանք հիմա գնենք գոլբան դնենք արդեն Крас, ну не может же быть, чтоб каждый давай, раз давай, давай. Серьезы так возились. Разумеется. Գնում ենք ներկու կոլբաներն են դնենք, արդեն են վառոտը բացվի, որ նախորդ սերիայից մինչև հիմա կոլբանը դրենք մանգալի։ Раз в 2-3 дня. Да ты заколебёшься через день ходить по четырём отделам заколки. Հաստում ենք արդեն, պատրոն չկար ես քանի մնջորը, չէ չկա։ Մոտ Էլեանորի մոտից պատրոնա պետք սարքել, արա հեն էր։ Հաստում ենք կոլբաների մոտ արդեն, հեսա։ Մնացս երկու հատը դնենք ու վսյո։ Վառոդները վերջապես բացվի, ես Վավիլով կոմպլեքսից դուրս գանք, ռատն ես քաշենք, հոգնեցինք արդեն։ Դավայցե։ Отлично. Оттаивает. Сохранение. Վառոդները բացվեց վերջապես։ Հենա։ Գնացինք։ Ապա։ Мы сделали это, товарищ майор. Я сделал это, не примазываясь. Я оказывал поддержку, помогал морально. И хер с тобой, ладно, помогал. Живой хоть? Хоть вопросы не имеют смысла, но спасибо, я в порядке. Мы готовы уходить? Да бацви! Да конечно, хули ждать-то? Лифтер, что сделано. Ворота открыты. Мы можем покинуть комплекс вавилов. Верчапес комплекс вавилов иду сангали. Надеюсь, больше я никаких сраных колб не увижу. Իսկական է ծարը, խաղացողը ոնց որ իմ կոմից ցիլ լինի։ Դժվար են սարքը, բայց ոնց որ ընց էր են իչայվն է, նույն ձև մտացի ոնց որ ես։ Այդ պահը դզումա։ При загадочных, разве Дмитрий Сергеевич не рассказал, как все произошло? Разумеется, рассказал. Считается, что профессор Захаров поскользнулся и упал в лабораторную ванну с экспериментальным нейрополимером, представляющим собой агрессивную среду. Алло. Черт, жаль человека. Ну что же тут загадочно? По странному стечению обстоятельств не сохранилось никаких видеозаписей этого печального эксперимента. Хотя все подобные процессы тщательно документируются. Ну, бывает такое иногда. Камеры могли вырубиться. Или данные не записались. Вполне возможно. Еще одна странность заключается в том, что полимер не является агрессивной средой и не способен убить человека. Вы прекрасно через него плаваете. Ну, это... Да, но... Может, тот полимер был единственным таким экспериментальным образцом? Опасная разновидность. И это вполне может быть. Но разве профессор Захаров мог не знать о том, что экспериментальный образец, с которым он работает, агрессивен, если он сам же его и создал? Вместе с академиком Сечиновым. Чертовщина какая-то. Չասանք տեղար ես քանի հարգանիր ես կոմպլեքս Վավիլովը Հելը գնում ենք ձենը լսվում է Նայ քեզ բան Երևի խաղը մեզ ժամանակ է տալի որ ձեր հետ շփվեմ Իսկ ես կասեմ ձեզ որ իջեք լայքերը դրեք Բաժանորդագրվեք ալիքին եթե չեք ուզում ոչ մի նոր խաղեր նոր սերիաներ բաց թողեք Հայր ջան Неужели Ченка Астум? Ага, Асан. Верчапейс. Нам нужно добраться до станции Лесная и сесть на поле до станции Солнечной. Дальше пушком. Ну и где искать нашу станцию? Эгек Тенанка Элеонора Инча Асум. Желаемое действие. Полимер Бивлиц. Асума Петка Генанк Железный Дорога Настенку Генанк Мят Уриштег Артен. Хитсун Чорс Унем, а? Ինչ կարանք ստեղ ուժեղ ասնենք 54, ես ինչ է, սպասովնես կսապրացիվնելու էլեմենտարնըմու ուրոնու, ավատար, եկեք դե ուժեղ ասնենք եսի, ուստանովկը։ Սյո, լվոր եսքան է, պալիմերնի շիտ, իսկ բաներից ինչ կաղ։ Մայոր Պետրի Նիչայև։ Եկեք հլը տեսնենք Ռասխոտնիկի, հեսա, բայը պրիպասի, տենենք կարանք սարքենք, պատրոնին դլյատ Ռաբավիկը, հեսա, ոնչ չին կորոր, լիքը կարանք սարքենք, նա եստե, 78-ը մինչև, հեսա, 26-ը պատրոն կարանք սարքենք, շատ լավ, ասած դայց, ըհը, սարքեցինք, օրը 104 դաժը, 104 ատպրավլեն նաս կլա, դեսին, ոնց, բաս կլա դը ուրա, չհասկացա, Սարքեցինք ու ուր գորավ այդ սկլադը ուրա Սպասոբ նստի արուժի, արուժի է Բայց սկլադը ուրա, սկլա հես, արա, սկլադը նոյք իշկան պադրոն եմ վերցրե
Автосортировка переместить каранг танэнг ач, хала вор мотэс тэган ижогир. Сэнц а инка ашхатум пасторэн. Мотэс эс ликха апцишка унэм, зинамо патронэр ля ПМ. ПМ и патрона ворна? ПМ. Патроны для ПМ. ПМ мэнк мэка чунэнк. Экэк эс трабовики патронэр ликха эсэнц мотнэ эс пахэнк. Когта горцэнк. Эна, 68-ат патронэра саркинг тэзэц. Гнэцэнк, эс имя атэлэнк сахранинянэм у гнэцэнк. Верчапэс дурс эк анкар эс тэгэц ар эс вавиловиц. Аздум эр вэрэс артэн эс тэгэ. Джон, ара, эсэ дурс нэнк. Ора? Эсэрэн, кэн эсэ арцаквэлю вэрэс? Пчёлы! Чем это они занимаются? Мэгунэннэн. Эйкан угэх вэрэс. Ремонт разбитых роботов. Чем больше пчёл занимается восстановлением, тем быстрее объекты вернутся в строй. В данный момент пчёлы-ремонтники не опасны. Вы можете продолжать движение. Асма эс байдрэцамп эс ремонт анох пчёлэкэ вообще... Вытангавор чэн, каран каанги станстэн кофнэлёв. Среди них пчела с камерой. Ей на глаза лучше не попадаться. Эспэн ремонт энанам, авэлэвэ мэкнэмэкэ сма камерэвэ. Петка нэнцанэнк, вор чэнгэнэнк ирэн цашкин. Ретранслятор гриф ветролов, гриф данэ регион сэк... Орэсин шот-шот банэрэ катарвум хагэ мэч, воро петка мэн кишки часкананк. Ликэ видеокамеранэр ка, на эсэ. Чэн карам эсэ цэхэнк. И к точке вашего обнаружения сберутся ближайшие противники. Чугир? Зровэца наи. Че, зройотэ. Те Москвича, Москвича ара. Про верчапэс дурсэк анкар, энэ луабана наи зила. Верчапэс дурсэк анкар, эт комплекс вавилэвэц, аздумэр вэрэсахавор. Ну а как я пойму, какой именно уровень тревоги объявлен? Индикация уровня тревоги выведена на полимерную сетчатку вашего дна. Вам предстоит жаркая схватка. Вай, ура, сарев. Вай, ура, сарев. Лебарца цекот. Кто еще из списка местных роботов представляет сейчас смертельную опасность? Полагаю, что абсолютно все, кроме Терешковой. Модель Терешкова выполнена по схеме индивидуально-автономного функционирования и не подключена к сети. Центральный узел, взломанный предателем Петровым, не имеет доступа к моделям типа Терешкова. Терешкова нас мауриш цевья, эли? Дежвартенька атакани. Модульный замок шелк А используется экосистема для контроля доступа к важным объектам. Рамашка Волан. Меня убить. Волан. Ты через общую систему безопасности. Ура, соровесин шат, и нара срянг. Ара, совек тю, кара, ратрит кашекле. Для подключения к камерам существует специальное устройство. СДК-2. Таракеле, езо. Или стеара. Пригодится не только для тебя. Хабанэйна, или. Что где-нибудь здесь оно имеется. Согласно имеющимся данным, устройство... Это камгарна, наи. ...данной деревне совершенно точно. Улавливаем его сигнал. Используйте сканер, чтобы определить его местоположение. Сканер... Бана вас макаракетна кесе зверевинне. Робот Шмель доставляет их с ближайшей автофабрики. Мерар хамбал. Мес вереви банере, а? Петка барцананк мидзе верев. Эса эсэнц. Паси, эфов. Эли, дуара! Радат каши как исэм кез айсэм смештэгэц. Ора саравэлэстэ на яра. Балгарка яра. Товары цавэл пэтка мидзэ вэси вонцэ инкар асэнц барцанум верев. Эса барцанум а. Ма. Барцанан кэлэс веревиц ереви пэтка анжатэнк, вор чарцаквэн эл верекнэс. Это и есть устройство. Харе, шат уникала, жоговы. Сломать эту систему не так-то просто. Айсинкен, баннер ка, вор мэнк арачи анкам эм тестум вообще, сэнц баннер. У ан хасканали баннер а шат. Петка зрюйц хаскананг. Баба Зина Нара! Молодец. Как тебе комплекс Вавилова? Кузы, цара Зина Нара! Этот милый кустик чуть меня на тот свет не отправил. Чудом выкарабкался. Вот что я скажу, внучок. Пушки тебе нужны побольше, тогда и гадость всякую будет истреблять сподручнее. Это точно. Только с пушками пока сложно. А ты загляни
Приходи ко мне в избушку. А вот это еще для тебя какой чертежик. Балам взломать помогу. Были у меня коды к ним. Записано где-то. Тебе в избушку? Угу. Что за баба-яга такая без избушки на курьих ножках? Уже иду. Где изба твоя стоит? Видишь полянку на холме? Что дальше по дороге от вышки твоей? Иди туда и жди меня там. Скоро буду. Асма гнаем избушки вот эта какая кесам таза зенька там. Там банка нам косовораснем вонцес камераны из болгарки кидема арнес. Кез лике банер косовораснем лагна асма избушки вот я сеса какая мне кичето. Тызы царя. Ора что тызы царя? Ой, я скоро из той болгарки. Ора борсет сам квелев норис. Еще я зумара велев барсеней. Why is quality lifted? Yeah, hello, Norris. Car me over there. Get that seat chunk, Norris. Is the what's the story? As soon as Valam ne dek sovra snem vons anjatas Valam ne ne lere ves baner ne ne les kamera ne baner. As soon as Zenkhet kafat sel yekha khort ne ketam halak is taza chetsosh ketam kokta gortes. Or is me ke baatse balgar ke samet karya ko mela ara. Ոկու էր նման ենցել է այսնց ույ եսքորը դե հոսանքա հարվ ինչ ասեմ տարակի եզվով գնաց ենք լավ զինայի մոտ զին որ նայ գալիսը վոզելով հետևիցս ոկու էր նման ենցել ռադըտ կաշի արա գնենք լը զինայի մոտ տենանք ինչ ասեմ արա առաջի սերիայի բաբա զինյանը զինյա Ora ikat hasar ster zinan vor imatsela stes gides kez inch kani ara ora oti mech horis soriv oti mech bolgorkin nay vori tvi ora dzets stop tvi joger kesits hasmer arten ashkis ora dzets es pohins kisat mnats otum eli stop tvink zhamanak es aste amnatse Լավ եկեք հենց Զինայի մոտ։ Ֆեդրը, հա, օճառը չկա։ Ջուրը չկա։ Էն ու որ օթով գալի, չլինի Զինան արա։ Հոպ, հոպ։ Այ կլան։ Չեղավ։ Չեղավ։ Թո, Զինա արի օգնի շուտ։ Զինա շուտ արա, արի Զինա։ Ура, сорв Зина Меков! Ура, лав, ура! Ура, сын цезор вступление! Персонажи, если чей-то-се! Хлевонцы, как Зина Антонида из Бушков торчок! Вай, ура, сорв! И не суди не только сов Зина, на! Ура, джон, ура! Еее! А ну ты я, внучок! Араик! Спасибо, подсобила! Где эти твои пушки побольше? Дальше без них никуда. Заходи-ка в избу. Элеонора Налямыч. Чайку попьем. Ари, ари, асма чайха мэнк мэкич. Тузы царя. Чайку себе сам нальешь. Классный телек. Что показывают? Мультики. Господи, присядь да посмотри. Ты еще что за... Тихо! Извушкинули. Повнимательнее смотри. Внутреннем сбое на предприятии номер 3826. Товарищ Молотов, сбой уже устранен. Последствия ликвидированы. Нет никаких причин для беспокойства. Товарищ Молотов. Устранен или не устранен? Информация об этом событии имеет все шансы попасть на стол к нашим американским друзьям. Вы понимаете, чем это грозит? Всем нам. Международный скандал. Я прекрасно понимаю. Понимаете? Под угрозой наш проект «Атомное сердце». Мой проект? Проект, который я создал еще до начала этой проклятой войны. Проект, который вы все отказались тогда признавать. Сколько миллионов советских граждан сгинули в войну в кровавой мясорубке?
Я поклялся, что подобной трагедии в мире больше никогда не повторится. Я очень рад, товарищ. Сечину, что человеческая жизнь для вас все еще дороже, чем ваши механические игрушки. Но это никак не отменяет того факта, что у нас у всех на шее сужающаяся удавка санкций Запада. Товарищ Молотов, для меня человеческая жизнь действительно стоит превыше всего, а время капиталистических эксплуататоров подходит к концу. Скоро рабочий класс на Западе сбросит с себя ярмо угнетателей. Товарищ Молотов, я прекрасно представляю всю ответственность, которая лежит на моих плечах. И полимеризация всего населения СССР, запуск нейросети «Коллектив», запуск операции «Атомное сердце». Да о какой ответственности вы говорите, товарищ Сеченов? Вы понимаете, что если в США узнают о том, что ваши машины способны по щелчку пальцев переключиться в боевой режим, то на вашем проекте можно поставить крест. Они ничего не узнают, повторюсь. Последствия сбоя уже ликвидированы. Товарищ Сеченов, возможно, некоторые члены Политбюро готовы поверить вам на слово, как заслуженному деятелю и члену Президиума Академии Наук, но боюсь, что для меня вашего слова недостаточно. О чем вы говорите? Высшее руководство страны поручило мне возглавить специальную комиссию, которая оценит последствия вашего сбоя. Мы будем у вас на предприятии уже через несколько часов. Вам ясно, товарищ Сеченов? Чугит? Ну, если партия считает это необходимым, товарищ Молотов, то... Это же закрытая линия правительственной связи, Бабзи. Откуда у тебя эта передача? Это не передача, Милок. Это прямое подключение к правительственной линии. Не думай об этом. Это моя забота. Тебе делом пора заняться. Կոնկրետ կպել էր մի անգամից կառավարական գծին ջոգիր բաբազինան հասկացակ ինչա վաբշե տեղի ունենում ենի գլխ կառավարության անդամներից էր նախագահը չէր ոնց հասկանում եմ Да чертёж прихвати мой ремшкав знает что с ним делать пользуйся не укусит не то что твоя подруга Да уж подруга спасибо вам Эсса эсэл նոր զենք նանայ դամինատոր Մի խոսքով մեզ բացատրեց այս պահը, մեզ բացատրեց, թե ինչ է կատարվում։ Ասում է, հեսա սաղ ամերիկան, եթե իմացավ, որ ձեր ռոբոտները պարոն Սեչենով, ենի Դիմիտրի Սեչենովն էր գիտնական է, ենյուսնել կառավարության անդամներից հետ, ոնց հասկացակ։ Ասում է, եթե հանգարց ամերիկայից իմացան, որ ընդամենը մի ճտոցով կարում են ձեր ռոբոտները այսենց կերպահանափոխվեն ու անցնեն բայվոր ռեժիմի տակ ու սկսեն մարդկանց վարի տալ, ձեր պրոյեկտը լրիվ վերջ է գալու ու սաղ աշխարհը մեզնից էլի յանատալու, դե առաջի սերիան հիշում եք, որ սաղ աշխարհը հիմա կպել է, որ ի՞նչ լավ երգը բաբազինան լսում, արա կպել է դե բանին հիմա SSSR-ին ու ասում է սանկցիաներա, որ գալու է, մի խոսքով այդ խոսակցուններ, հուսամ ռուսերին հասկանում եք, Նայ, այլի ապագայի երաշտությանն է կպջոգում ես, դզում արա, չոտկի դզում ա, նայն ասում է շպարգալկը սեստեկա վոլան, բագավրիցս բաբը զին էի, կարանք ստեղ հիմա այդ նոր առուժեն արդեն վերցնենք, հեսա, էսի ա, դոմինատոր, նի դաստատոչնը սրեստվ, էսի աշկի սուժեղ զենք հայրևում, գազոն զենք հայրևում, պետք է էսա, գնանք լիքը լուտ անենք, որ կարանք ես զենքը սարքենք, բաբազինայի հետ պետք է խոսանք, Սախրանյանի էլ հուսամ եղավ, այսօր այսքանով ավարտենք, ժողովուրդ ջան, արա այս իզվուշկեն էլ է դզում, արա, մուլտիկների մեջի բանն է, ստեղ լուտ էլ ունենք, այսօր այսքանով ավարտենք, շատ հետաքրքիր պահի ենք հասել, հենա կասետնի բոմբաներ են արդեն տալի, նայի կասետնիկի, մի խոսքով ժողովուրդ ջան, շատ շատ հետաքրքիր է խաղը ինձ արդեն, տեսնում եք ինչ հավեսով բաներ է հիմա մեզ մոտ տեղի ունենում, ուսամ ձեզ էլ դուր եկավ, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու տարածեք իմ վիդեոները, ժողովուրդ ջան, սպասում եմ նաև ձեր կոմենտներին.